ծնողները հաճախ խուսափում են պոլիկլինիկաներ դիմելուց, շրջանցում են ամբուլատորողակն ու հայտնվում ստացիոնարում։ Սա էլ բերում է հիվանդանոցների մանկական բաժանմունքների գերծանրաբեռնվածությանը, հատկապես սեզոնային գրիպների ու սուր շնչառական վարակների պարագայում։ Հենց այս պատճառով առողջապահության նախարարությունը սկսել է Հայաստանում մանկական բույս ծառայությունների բարեփոխման գործընթաց։ Մենք ուղղորդելու ենք պոլիկլինիկայի մանկաբույժին, թե որ դեպքում որտեղ ուղարկի, հա, որպեսզի բոլորի հոսքը նույնտեղ չլինի։ Առողջապահության նախարարությունը ձևավորել է աշխատանքային խումբ, որտեղ ընդգրկված մանկաբույժները եւ ոլորտի մասնագետները ուսումնասիրել են բոլոր այն հարցերը, որոնց շնորհիվ մանկական բժշկական ծառայությունը պետք է դառնա առավել արդյունավետ, թե առողջության առաջնային պահպանման, թե ստացիոնար օգակում։ Խումբը մշակել է ալգորիթմներ, չափորոշիչներ, որոնցով պետք է առաջնորդվեն բուժհաստատությունները մանկական ծառայությունների որակն ու արդյունավետությունը բարձրացնելու համար։ Ծնողը ինքնին չի կարող երբևիցե գնահատել բժշկական եզրակացություն տալ երեխայի առողջության վերաբերյալ։ Հետևաբար ծնողներին պետք է հորդորել առաջնայինը մոտենալ առողջության առաջնային պահպանման մանկաբույժին երեխայի վիճակի գնահատման համար։ Հետագայում նոր արդեն, եթե ըստ բժշկական ցուցումների բժիշկը կարող է ուղղորդել դեպի հիվանդանոց, հիվանդանոցում արդեն ընդունարանում կամ էմերջենսի բաժանմունքում երեխան կզնվի, խորհրդատվությունը կկատարվի և հոսպիտալացման ցուցումների կամ էմերջենսի ցանկում լինելու պարագայում երեխան կընդունվի։ Առողջապահության նախարարությունը մշակել է հիվանդությունների ցանկեր, որոնց դեպքում միայն ստացիոնարը կընդունի երեխային։ Սա կօգնի կազմակերպել նաև հիվանդանոցների ներքին մենեջմենթը։ Վերանայվելու են հոսպիտալացման ցուցումները։ Հիվանդանոց կտեղափոխվեն միայն ծանր դեպքերը, թեթևները կբուժվեն տնային պայմաններում ու կլինեն առաջնային օղակի բժշկի հսկողության ներքո։ Տարիներ շարունակ այդպես է եղել, որ այն երեխաներ, ովքեր պետք է բուժվեին տանը, ըմպելով թե լինելով հսկողության տակ, իրենք կարող են հոսպիտալացվել, պարկել մոտավորապես 5 օր, որի ընթացքում առաջին իրենք հերթերում կարող են վարակվել այլ ինֆեկցիաներով, երկրորդը կզբաղացնեն այն մահճակալը, որի կարիքն ուներ այն երեխան, որ իրոք ուներ հոսպիտալացման ցուցում։ Առողջապահության նախարարությունը որոշել է ուժեղացնել նաև պոլիկլինիկաները, ու դրա համար ամբուլատորողակը վերազինվելու է նոր սարքավորումներով։ Մանկական անկետաները թվայնացվելու են, մասնագետներն էլ վերապատրաստվելու։ Այս ամենի արդյունքում կձևավորվի առաջին օղակին դիմելու մշակույթ։ Մարդիկ ավելի շատ կվստահեն պոլիկլինիկայի իրենց բժշկին ու անմիջապես չեն դիմի հիվանդանոց։ Շատ հաճախ տարանջատում են հիվանդանոցային բժիշկ, պոլիկլինիկայի բժիշկ, բայց բոլորը մեկ ուղակի բաղադրիչ են։ Այս փոխկապակցվածությունը միշտ պետք է լինի, հա, երբևիցե մտածել առաջինը դիմենք հիվանդանոց, այնտեղի բժիշկ ավելի լավն է, չդիմենք պոլիկլինիկա, որտեղ վատն է։ Նման խնդիր չկա, բոլորը բժիշկ են, բոլորը անցել են կրթություն։ Փոփոխություններ են նախատեսվում նաև ֆինանսավորման գործընթացում։ Սա չի նշանակում, որ մանկական բույս ծառայություններին ուղված ընդհանուր ֆինանսավորումը պակաս ասելու է։ Պարզապես ներքին վերաբաշխումներ են կատարվել։ Մասնավորապես կնվազեցվի այն դեպքերի ֆինանսավորումը, որոնք պահանջում են նվազ մահճակալային օրեր։ Այն գումարները, որը ենթադրվում էր, որ կկրճատեն տարբեր մարդկանց կողմից, իրանք ուղված են լինելու վերաբաշխմանը այն ավելի շատ ֆինանս պահանջող ախտորոշումների եւ վիճակների եւ բաժանմունքներին, որոնք իրոք դրա կարիք ունեն, օրինակ՝ վիրաբուժություն, ռեանիմացիա, նեյրոխիրուրգիա, օնկոլոգիա եւ այլն։ Առողջապահության նախարարությունը պլանավորում է նաև քարտեզագրել հասկանալու մարզերում մանկական վերակենդանացման բաժանմունքների թե կադրային, թե սարքավորումների հագեցվածության մակարդակը։ Նախարարության այս բոլոր բարեփոխումները մի կողմից կնպաստեն բնակչությանը տրամադրվող ծառայությունների որակի բարձրացմանը, ծնողներն այլևս չեն խուսափի պոլիկլինիկաներից, մյուս կողմից կօգնեն թեթևացնել ստացիոնար ծառայություն իրականացնող բուժհաստատությունների գերծանրաբեռնվածությունը։ Յուրաքանչյուր օղակ կզբաղվի նրանով, ինչի համար ի սկզբանե ստեղծվել է։